Ողջույն, 12-ից կեսա, վերջի ժամերն է, առանց մեքենայի։ Լես սարերը նայեք, մարդկանցից ենք ողոքում, որ ամեն մեկը իրա մասին է մտածում, սրանց մտել նույն պատմությունն է, դնում եք, տարածքի կռիվը զգում եք, այս էլ մարդիկ են անցնելուց միացնց, մղտերել են, գնացել են, են էլ ես եմ շող կսկցել, այս էլ սնց ծառը, այս ամյատ մեկինակը գա ինձ կտանի, հելը փորձեմ ակնոցով, են մեր ընգերը ինչ էր ասում ակնոցով լավա, ես 15 է գրած ես շենքի վրա, միատ մասիվցիներին զարմացնեմ, մոտ մի տարի առաջ ավարտեցին, մեկ էլ հանկարծակի եկան, ու սենց ցենտր բան սարքեցին, պատկերացնում եք, աչքովս չտնայի չէ ավատը, նացինք։ Ես Դավիթ անհաղթ փողոցի վրա ենք, հեսա թեքվում ենք Գուլնեցի փողոց, Մայր Հայաստանը, լվա ինքըդ, հանուց ես տեղ գրած, Պալոմա, ես առանձնատներն էլ Սամվել Կարապետյան ամսնա, ես եղբոր տղունն է, ես մեկը սպիտակը, են մեկն էլ Իրանն է, արծիվներով և այլն։ Ես Պարիսպն էլ, որ կա, հանձնել են, չգիտեմ ով, Լիտվայի դեսպանատանը։ Ես Բաբայան փողոցնը, առանձնատների փողոցը, թեքվեցինք, ես Արաբ, ինչ-որ, հա, Արաբ Էմիրատ, ու եկանք, ես կողմի վրա, ես կողմի վրա մեկ-մեկ են գալի մարդիկ, որտև տուպիկա, տեսակ, այս դարպասնա, դու ինչ-որ առանձնատունը, ես էլ այնչ-որ դեսպանատուն այնչը, հա, այնք, Ճապոնիայի ռեսպուբլիկայի ամբասադոր, Ճապոնիայի դեսպանատունը ստեղը, դե գնացինք լավ, ներսը կանջատում։ Սենց կյանքա ստեղ, ես Արարատնա, գնաց ինչ-որ Սամարես բերի, համարյա ճիշտ ասեց ժամը, 4:20, հա, 4-ին էր խոստացը, ասեց 10 րոպեից կպրծնեմ,
Այսենց տեղը, ով ինչ գործ կարա անում, հա, տղեքը, քանդած մեքենաներ, գազավիկ, խադավիկ, վես կոնտակտ մոյկա եւ այլն։ Դուս գանք մի հատ էլ 5-րդ զանգվածը նայենք, չէ՞, մեկ էլ էր երբ ստեկլնեմ, ես էլ այսենց մեշոկներով ձմեռվա կարտուշկա են վերել, են շենքն էլ հիշեցի եմ վաղ տեսակ, տակը գրեցի, վիլայնի շենքն է, պահեստամասերի խանութը, դուս եկա էլ են հաղորդումից ծանոթ խաչմերուկը, ստեղ հիշում եք նոր զովքներ, Գալշոյան փողոցը, ես մեկն էլ Միկոյան փողոցը, ես էլ էլ մի հատ տենանք ճիշտ եմ արտասանում, հանրախանութ, աղորա, աղորա, այսինքն շուկա ասեցին, շատ շնորհակալ եմ հատագարին, կարող է գարն է պտի ղար ասեմ, տատաղար, ես գային դուրս եկավ որսի, չէ, ասարակ հանրախանութ է, շուկա չի, ստեղ ծաղիկ են վաճառում, ես Գալշոյանը դեպի են կողմ, նայեք առանձնատներ են շարքել, գործ են անում, Սուրբ Բալգարկան, որտեղ ուզի թոզ անում, ոչ մեկը բան չի կարա ասի, այսինքն հայերը հարգում են Բալգարկային, ստեղ Կոշիկի նորոգումը ոնց որ փագ է, այնտեղ էլ սլակ է մի հատ, դրան գրած է դարփին, մեն կողմը դարփին կա, ստեղ սենց թեթև աշուն է այս ծառի մոտ, աղորան լուրջ սուպերմարկետ է, հենա տենում եմ երկա արահակին, 9 աստիճան է գրած դեղատան վրա, 9 աստիճան է, ասեմ հովին ծուրտ է, արևին ընտիր է, ես հովին եմ սկսեցի սառել, ես բուտք եմ վարձով ատրվում, եթե պետք է, ստեղ սիգարետ են վաճառում, ես Միկոյան փողոցը, ջահելները գալիս են, ուրախ ուրախ, ես էլ են կանգառն այն անգամ, որ նստեցինք ստեղից գնացինք, էլ պրծավ կանգառների, էլի նստեցի կնստեմ ասինքն, մեքենա, ստեղ էլ սենց բակ է, Միկոյան փողոցը, ինչով պտի օգնես, ինձ չխանգարեն ենա օգնություն է, էլի չէ, այս ռուլն էլ թարսկոմ էր, երիտասարդի, են այն շենքը, որ տենց է չհիշեցի ինչ ինստիտուտ էր տեղ, ստեղից լավ երևում, այը տեղ լավ արևը, մարդը տեղ էլ ներ հիմա, դե գնամ երևի ժամը լրացավ, դե գնացինք, էլ մեկ էլ ես իմ եվ կլնենք ես ռայոնում, Գալշոյան փողոց, դերը մեկ ինչ կեղտոտ ասախ, իմ աստեղից թեքվենք, ես հրապարակի շուրջը պտտվենք, ու
Ook dank. Стих булыжника чанапара. Эс порце ете чем схалвом кочма Гюли Кехвян. Эн цанер таринерин вор хаш чкар, эс когмере эн вереве хаци горцаранэр. Ես այդ նրա կառույցն է, որ մեր տանիքից էլ երևաց։ Մի գիշեր այդ հացի գործարանում եմ անցկացրել։ Այս մասերն է ոտով եմ անցել դրա համար։ Շատ թե քիչ գիտեմ։ Դե մնացած ծանոթ արդեն։ Բայց արի վտես ոնց է, մի քիչ առաջ ոնց էր այրվում, հիմա արդեն… Ոնց էր ինչ անում? Այրվում էր, վառվում էր սենց։ Լույսը, լույս էր տալիս, իսկ հիմա արդեն… Վառվում, վառվումը ընդամենը պլյուս ին էր։ Մերկնուց ոնց է հայրեն, բա մերկլը։ Վայ, անայդ, վերջին սարկելու ես հայրենի մասնագետ։ Խավարեց, հա, խավարեց։ Գնացինք ուշը անետ։ Նոր, ինչքան բան է, հակնվի վարդագույն էր ամբողջ երկինքը։ Այլա անջատեմ անետ։ Մեր ավտոբուսն էլ եկավ, բաց էլ պետ չի։ Պարկաստում էլ պետք չի այդ ավտոբուսը, մենակ է, որ ես մենակ եմ գրում այդ վախտապետ։ Քեզով ամենակ թողում գնաս։ Տես երկինքը ոնց է դառնում վարդագույն։ Անայ ջանարի։ Դանդաղ, բայց… Շուրերը, սիրուն շուրեր հագնենք, գնանք դաշնակը առաջը հավանենք, գոնյա ֆոյեում մեր շուրերը ցույց կտանք, կֆիքս տուլանանք, կգանք։ Ես հասարակ շուրեր եմ հագնել, որ… Չէ, նենց բան հագի, որ ֆիքս տուլանանք։